Բարերկո հարգելի հերթադիտողներ, եթերում Երմանկետ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք մի շատ կարևոր թեմայի մասին, որը մենք շատ կարևոր ենք համարում, բայց որին չենք անդրադարձել դեռ մեր այս հաղորդաշարի ընթացքում։ Դա մեր բնակչության միգրացիան է, ցավոք պիտի ասեմ, առաջին հերթին էմիգրացիան, հայերի Հայաստանից դուրս գալու, հեռանալու խնդիրն է եւ դրա հետ կապված խնդիրները։ Իհարկե, այստեղ կան շատ հարակից խնդիրներ եւ հարակից հարցեր՝ սոցիալական, քաղաքական, տնտեսական, իրավական, դեմոգրաֆիական, եւ մենք աշխատենք այդ բոլորը քննարկել, բայց մենք հարմար գտանք, որ առաջին քննարկման ընթացքում առաջին հերթին փորձենք խոսել մարդկանց անհատական հոգեբանական այն մղումների մասին, որոնք ստիպում են մարդկանց հեռանալ Հայաստանից, և մարդիկ հեռանալով կաթիլ առ կաթիլ ձևավորում են այդ էմիգրացիոն հոսքը։ Մինչ մենք սկսենք մեր քննարկումները, որպեսի ավելի ընկալելի լինի, թե ինչ հեռուստադիտողին, թե մենք ինչի մասին ենք խոսելու, մենք կցանկանայինք մի շատ կարճ սյուժե ցույց տալ, որը նաև կուղղորդի, կարծում եմ, մեր քննարկումը։ Խնդրեմ ուշադրություն էկրանին։ Տիկինդոն արան Գերմանիայի մեկնել որպես զբոսաշրջիկ, սակայն հարազատներին հանդիպելուց հետո խորհուրդ են տվել փախստականի կարգավիճակ ձեռք բերել։ Գործը հաջողացրել են կեղծ փաստաթղթերի օգնությամբ։ Ես ուրեմն այնտեղ ձևացա մեկի հետ ամուսիններ, իբր որ ես ազերբեջանցի եմ, ինքը հայ է։ Եթե մենք վերադառնանք Ադրբեջան, չէ, իրենք կսպանեն, եթե գանք Հայաստան ապրելու, ուրեմն ինձ չեն ընդունի Հայաստանում։ Տեղտիկներով այդպես մենք ստացանք փախստականի կարգավիճակը։ Տիկին դոնարան գերադասում է մնալ Գերմանիայում, հերթկանգնելով անվճար դրվող ժամկետաց սննդի ու հնամաշ շորերի համար, որովհետև փախստականը իր ստացած 160 եվրոից 100 դոլարն ուղարկում է տուն իր ծեր մորը։ Մեծ ու փոքր երազանքներով լավ ապրուստի ակնկալիքով օտարափեր հասածները միշտ չէ, որ հաջողությունների են հասնում։ Պատմությունները որքան տարբեր, այնքան էլ նույնանման են։ Պատահել եմ մեկ հատ գին, մոտ 60 տարեկան, ուներ փոքր հասակի երեխա, այդ կնոջը տեղավորեցին կուսանոց, որը միայնակ կանանց վերցնում են այդ կուսանոցում, ինչ որ լավ չէին վերաբերվում եւ իրեն եւ ինքն անց հետ։ Զանգարեցի այդ կուսանոցը, աղջիկը վերցրեց եւ ասաց մաման հիվանդանոցում է։ Ասեցի ինչ ա պատահել, ասեց մաման թույն ա խմել։ Շատ ահավոր վախեցա եւ փորձեցի հիվանդանոց գնալ օգնելու համար, տարել էին հոգեկան հիվանդանոց։ Դրսի մասնագետները մեր հայրենակիցների անհաջողությունների պատճառը հիմնականում կապում են տեղեկատվական պակասի հետ։ Եվրոպական երկրներում ապրունի գաղթացներին սոցիալական, առողջապահական որևէ երաշխիքներ չեն տրվում, եւ հարևանների պատմություններով ու հորդորներով ապրունի կերպով սահմանը հատածին առաջին հերթին հիասթափություն է սպասում։ Աշխարում երբեք փախստականների այսքան մեծ հոսք չի եղել, ինչպիսին այսօր է։ Բանն այն է, որ փախստականների մեծ մասը օգտվում է ոչ օրինական եղանակներից ապաստան ստանալու նպատակով։ Իրականում, երբ մարդիկ այստեղ են հայտնվում, նրանք բնակվում են ճամբարում, որտեղ 5 հոգով ապրում են նույն սենյակում, օգտվում ընդհանուր բաղնիքից և ընդհանրապես այստեղ հասկանում են, որ բոլոր խոստումները սուտ են եղել։ Շատ դեպքերում ականատես ենք լինում բավական դրամատիկ դեպքերի, երբ արևմուտքի ճամփան բռնած ընտանիքները բաժանվում են, հաճախ ճանապարհին երեխաներ են կորում, քանի որ հաճախ երեխաներին բերում են անծանոթ օտար մարդկանց օգնությամբ։ Հայրենիքից հեռացածները վերադարձի հույսեր պետք է փայփայեն, քանի որ սա մեր հայրենիքն է, որտեղ տանտիրոջ իրավունքով յուրաքանչյուր ոք կարող է հանգիստ ատելու, սիրել, արտասվելու, ուրախանալ, անիծելու, աղոթել։ Այսինքն գաղթական ազգ ենք, հայերը գաղթական ազգ են, բավական դաժան եւ վիրավորական արտահայտություններ են, գուցե անգամ մեղադրանքներ։ Արդյոք սա դարերի փորձից բխած երզելահանգում չէ։ Արդյոք մենք չպիտի ընդունենք, որ դա իսկապես դա այդպես է եւ չվիրավորվենք այդպիսի գնահատականներից։ Նեղանալ նրանից ինչ-ի որ ճշմարտությունը երևի սխալ է։ Իրականում այդպես է եղել եւ միգուցե մեր պատմությունն է, մեր սխալ ընկալումներն են, բայց դրա հետ միասին նաեւ կա մեր մի այլ յուրահատուկ գենետիկ էլեմենտ, որը մենք եղել ենք աշխարհի լավագույն առևտրականները։ Մենք գնացել ենք տարբեր երկրներում, կարողացել ենք կայանալ
մեկի մոտ ստացվել եմ, մյուսի մոտ չի ստացվել, բայց իրականում համարում եմ, որ իսկապես դա մեզ բնորոշ մի գիծ է, մենք ունենք այդ գաղթականությանը, նվիրվածության էլեմենտ, որը եկել է նրանից, որ երբ որ չես ունենում քո պետությունը, քո պետականությունը, սկսում ես փնտրել այլ երկրներում, այլ օրենսդրային դաշտերում, կոնդոմինիումներում, այնտեղ, որտեղ քեզ ավելի հարմար է ապրելը։ Հույսուն եմ, որ ժամանակը, երբ որ արդեն կա Հայաստան, երբ որ մենք ունենք մեր երկիր, կբերի մի իրավիճակի, որտեղ կամաց-կամաց մենք հասկանանք, որ այս այն երկիրը, որտեղ մենք սիրում ենք ապրել, որտեղ մենք սիրում ենք եւ որտեղ մենք պետք է ապրենք։ Մենք դրան ժամանակ է պետք լինելու եւ նույն տեսակի երկարատև չարչարմունքով աշխատանք ամենօրյա, փորձել կառուցել իսկապես այն տեղը, որտեղ այդ բոլոր հայկական նաեւ այլ մնացած ցանկություններով եւ գենետիկ հատկություններով մարդիկ կցանկանան վերադառնալ եւ ապրել։ Իսկ նրանից, որ մենք ունենք այդ երևույթը եւ մեզ տենց ասում են, պետք չի նեղանալ, պետք է մանգալ, թե իսկ ինչն է խնդիրը, որ փոխվի այդ ամեն ինչ։ Ճիշտ ասած, մոտ հարց է ցակում, որքան է համատեղելի իսկապես հոգեբանորեն գաղթականի հոգեբանություն ունենալ եւ սեփական պետություն ունենալ, այստեղ էս կոնֆլիկտ եմ տեսնում։ Խնդրեմ։ Ես ճիշտ ասած, այդ գաղթական ազ լինելու տեսակետին բոլորովին համաձայն չեմ։ Այստեղ խնդիրը մի քիչ պատմական ճակատագրի հետ է կապված, երբ որ կա գաղթելու ստիպվածություն։ Իսկ մյուս տեսակետից, որ մենք գաղթական չենք, այլ ընդհակառակ մեր հայրենիքին կապված ազգ ենք, մենք մի հասկացություն ենք ունեցել, որ երևի ուրիշ ազգերի մեջ չկա, այսինքն ես ինքս չգիտեմ այդպիսի բան։ Պանդխտություն երևույթը, որը նախատեսում էր ընտանիքի տղամարդու աշխատանքը դրսում, բայց ընտանիքը մնում էր հայրենիքում, այսինքն մնում էր վերադարձի կապը, ընտանիքը երկրում է եւ ինքը պետք է վերադառնա։ Եվ ես հիմքով ես համաձայն չեմ դրան։ Չնայած որ ժամանակի ընթացքում շատ հաճախ փորձ է արվել մեր վզին փաթաթել այդպիսի մի բան, որ մենք ինքներս գաղթական ազգ ենք, որտեղ հաց այնտեղ կա սկզբունքին հետևում ենք անընդհատ եւ այլն։ Այնպես որ կարծում եմ, որ դա կեղծ բան է եւ մեզ չի համապատասխանում։ Մյուս կողմից այսօր երևում է հակառակ միտումը, երբ որ ընտանիքներով են գնում։ Այս հրադեմ պետք է պայքարել, այսօր կարող է եւ մեր մեջ մտնել գաղթական ազգի հոգեբանություն, որը պետք է մենք կարողանանք հաղթահարել։ Նկատում երևի հիմա պանդխտությունը կասեն ժամանակավոր աշխատանքային միգրացիա, հա, երևի։ Ինչ վերաբերվում է նրան, որ իսկապես եղել է մեծ արտագաղթ, բոլորը դա ընդունում են, այս անցած 20 տարիների ընթացքում խոսքը գնում է 800 հազարից 1 միլիոն քաղաքացիների մասին, որոնք արտագաղթել են Հայաստանից, բոլորիս հայտնի պատճառներով այդ մասին չխոսենք, բայց եթե վերադառնանք այսօրվա իրավիճակին, ուղղակի մի քանի թիվ ես բերեմ, որ 2004 թվականից այս կողմ 3 տարի շարունակ մենք արձանագրում ենք դրական սալդո միգրացիայի, այսինքն դա նշանակում է, որ ավելի շատ գալիս են, քան գնում են երկրից։ Իհարկե այդ թիվը մեծ չէ, ամենամեծը եղել է 2006 թվականին 21,000-ի կարգի թիվ է եղել, իսկ անցյալ տարի ցավոք սրտի մենք նորից ունեցանք բացասական սալդո 3,000-ի կարգի, բայց եւ այնպես սա վկայում է այն մասին, որ մեծածավալ արտագաղթի մասին այսօր խոսել ուղղակի ճիշտ չի, տեղին չի։ Այլ հարց է, որ մենք ունենք աշխատանքային էմիգրացիա, իսկապես այդ երևույթը կա, բայց դա ժամանակավոր է եւ սեզոնային։ Աշխարհի գրեթե բոլոր ժողովուրդներն էլ այդ երևույթը ունեն, այսօր Ամերիկայում ապրում են հսկայական քանակությամբ իտալացիներ, Իտալիան էլ դուք գիտեք, որ հրաշք երկիր է, հինավուրց երկիր, կառուցապատված իր քաղաքներով, իր գեղեցիկ ամեն ինչով, բայց խնդիրը բոլորովին դրա մեջ չէ, դեռ ավելին, հայերը միշտ նույնիսկ ուրիշների, թուրքերի եւ պարսիկների տիրապետության ժամանակ ապրել են իրենց հողի ջրի վրա, նրանք հայերը ի տարբերություն շատ ժողովրդների, որ այսօր չկան աշխարհի երեսին, հայերը մնացել են հենց նրա շնորհիվ, որ ապրել են իրենց երկրում, եւ դրան իհարկե ինչ որ չափով նպաստել է մեր գենետիկ կառույցը, արդեն իմ հաշվարկով մոտավորապես 3000 տարի է մենք այս երկրի վրա ապրում ենք, գումարած դրան նպաստել է հետո կապը Հունաստանի հռոմի հետ, քրիստոնեության մուտքը, որը իհարկե հսկայական ազդեցություն է գործել։ Բայց դրանք էլ մի կողմ, կարևորը հայ մարդու հոգեբանությունն է, որը կապելով իր երկրի, իր հողջրի հետ, այդ կարոտի զգացումը նա ընդհանրապես գուցե եւ գնացել է, բայց երբեք չի մոռացել իր հայրենիքը։
մենք ուրիշ խնդիրներ ունենք։ Այսօր արդեն այդ գնացածների մասին մենք ուրիշ ձևի պիտի մտածենք, թե ինչով կարող ենք հոգալ, օգնել նրանց, որ հայեցի իրենց կեցվածքը, իրենց հոգեբանությունը պահեն։ Սա է մեր հիմնական խնդիրը։ Ոչ թե նստենք լացենք, թե գաղթել են։ Գաղթել են, որովհետև իրավիճակը դժվարին էր։ Չքավորություն, ցուրտ, օրենք չկար, կար չկար, մարդիկ աշխատանք չունեին, մարդը, մասնագետը, երբ որ զրկվում է աշխատանքից, դա ամենասոսկալի բանն է։ Ես օրինակ չեմ պատկերացնում, վաղը որ ինձ ասեն, դու էլ չես աշխատում, ըստ երևույթին կամ ինքնասպան պետք է լինեմ, կամ չգիտեմ, ինֆարկտ կխփի, կմեռնեմ։ Հասկանում եք հարցը ինչումն է։ Այստեղ հոգեբանական երևույթներ են, մենք ուրիշ վերլուծություն պիտի կատարենք, մեր ազգին հատուկ վերլուծություն պիտի կատարենք, ոչ թե վերցնենք, թե աշխարհի մասշտաբով ինչ է տեղի ունենում։ Ընդհանրապես միգրացիայում ընդունված է ստերեոտիպները, կարծրատիպերը, ժողովուրդը փորձում է ցանկացած երևույթի տալ կարծրատիպ, եթե մենք ավելի խորանանք, կարող ենք նույնիսկ պիտակավորմը դավաճանություն, կարմի ժամանակաշրջան, երբ հայրենիքը գտնվում էր երկրաշարժի տարիներ, հակամարտություն, ազգամիջյան, միգուցե այդ ժամանակաշրջանում, այսինքն նրանք, ովքեր օտարներ եկել էին, կառուցեին մեր տները, այս ժամանակահատվածում մի փոքր խիստ էր ասված, բայց արդարացված, բայց ուզում եմ ասել, որ կարծրատիպերը ընդհանրապես ընդունված է։ Նույնն է նաև գաղթականություն, միշտ անձը ձգտում է իր պայմանները բարելավել, և միշտ կա այդ հոգեբանական պահը, որ եթե ինքը A կետից փոխի B կետ, անպայման իր ճակատագիրը փոխվելու է։ Ես մի փոքր բան կուզենայի ավելացնել, այո, բոլոր ազգերին, երկրներին կան, բնորոշ է միգրացիայի երևույթը, բայց մեր դեպքում նաև այստեղ մի հանգամանք կա, դա մեր Սփյուռքի առկայությունն է, որը շատ ազդեց ծավալների վրա, մի գուցե Սփյուռք չունենալուց նման մասսայական բնույթ կարող է չկրել, այսինքն այս գործոնն էլ պետք է հաշվի առնել։ Բնականաբար, օրինակ ուկրաինացիները հիմնականում Կանադա են մեկնում, որտեղ գիտեն, որ կա բավական բարվոք վիճակում ուկրաինական համայնք։ Դարերի ընթացքում ապացուցվել է, որ մենք նստակյա ժողովուրդ ենք։ Այն, որ հայերի միգրացիոն շարժումները տեղի են ունեցել հենց հայերի կամքով, դա այդքան էլ ճիշտ չէ։ Նախ սկզբնական շրջանում հայերի միգրացիոն շարժումները եղել են բռնի կերպով, օրինակ Բիզանդիայի արտաքին պետությունների հզորայ ճնշումների ներքո հայերը կատարել են տեղափոխություններ են կատարել, դա հենց քաղաքականություն էր։ Մեր վրա վերագրելով, մենք ինքներս մեզ կարծում ենք, այսպես ասած, թափառական ժողովուրդ, դա մի քիչ հային վայել չէ։ Եթե մարդը պատրաստ է գնալ այլ երկիր, օրենք խախտել, անուն փոխել, ծննդյան թիվ, 10 տարի, 15 տարի չարքաշ կյանքով ապրել, փողոց մաքրել, չգիտեմ ինչ կեղտոտ գործեր անել, բայց այդ երկում մնալ եւ ոչ թե իր երկրում նույն ձևի պայքարել, օրենքի դեմ, մթուցուրտի դեմ եւ ամեն ինչի դեմ, ուրեմն նա գաղթական է։ Այս է իմ ասածս, որ մեր մոտ կա։ Իսկ մյուս կողմից շատ համաձայն եմ, որ երբ որ մեզ դաստիարակում են այն ասածների վրա, որ որտեղած այնտեղ էլ կած, միչև հայ ազգի մեջ չվերանա այս տեսակի ասացվածները, մենք միշտ ունենալու ենք այդ գաղթականը։ Ես այն հենց այդ հարցն եմ ուզում տալ, բազմաթիվ հայ մարդիկ սոցիալական կարգավիճակի այսպես իջեցում են ունենում, դրսում։ Այնպիսի աշխատանքներ են անում եւ այնպիսի իրավիճակներում են հայտնում, որ Հայաստանում երբեք չեն կարող իրենց պատկերացնել եւ չեն էլ համաձայնվի։ Ինչու մենք ազգովի մի այսպիսի հետարքիր հատկություններ ունենք։ Մենք սիրում ենք այսպես դիալեկտիկայի կանոնների համաձայն նախկինում արածը, նախկինում ստեղծածը բացառելով շատ հաճախ ինչ-որ բաներ զրոյից սկսել։ Ի վերջո նաև փաստ է, որ 13 մայրաքաղաք ենք ունեցել, փաստ է, որ այսօր նախաքրիստոնեական մշակույթի այսպես հատուկենտ երևի թե հուշարձաններ ոչ միայն ճարտարապետական, այլ նաև մշակութային ունենք։ Նույն երևույթը, երբ որ մարդիկ պատրաստ են կյանքի, եթե ոչ կեսի, ապա մի հատվածում ստեղծած ամեն ինչը, կարիերան, գիտելիքը անգամ, այսպես որ խաչքաշելու զրոյից սկսել, երևի թե ինչ-որ մի այդպես յուրահատուկ առանձնահատկություն ունենք ոնց որ։ Եթե 130 տարի հետ գնանք, Ռաֆու հրապարակախոսական երկերից մեկում էլ այդ բնութագրական գիծը կար, ասում էր, որ եթե գյուղում մեկը գնում էր Ռուսաստան վաճառականության և հաջողում էր իր գործում, գյուղից բազմաթիվ մարդիկ միանգամից նրան հետևում էին։ Եվ իսկապես արդեն նշվեց, իներցիոն են այդ միգրացիոն պրոցեսները։ Ասենք Իսպանիայում ականատես եղանք մի հետաքրքիր փաստի։ Գյուղաքաղաքներից մեկում ժամանակին եկած միակ հայը
կամած կամած նրա շուրջը 150 հոգի հավաքվել էր 150-ն էլ այսօր բողոքում են վիճակից ըստ էության 150-ն էլ ասում են որ տնտեսական ճգնաժամը իրենց վրա շատ վատ է ազդել նրանցից շատերը վերադառնում են Հայաստանի միջայլոց բայց իներցիոն այդ պրոցեսը շարունակվում է որակավորումներ կամ ինչ-որ գնահատականներ չտալով գաղթական են գաղթական չեն կան օբյեկտիվ ինչ-որ իրողություններ դրանց այդ պիտի հաշվի նստենք այն մարդիկ որ գնում են եւ անգամ այնքան էլ չի հաջողվում դրանց այնտեղ կեցությունը հա այնքան էլ հաջողակ չէ ամաչում են ասել որ իրենց վիճակը այդքան լավ չէ եւ կարողանում են ուրիշների մեքենաների առջեւ չգիտեմ պարտկով վերցրած կոստյումներով եւ այլն եւ բոլորի մոտ ցանկություն է առաջանում իսկ ինչու չգնամ եւ այդ հրաշք դրախտային կյանքից ես էլ չվայելեմ կան շատ հաջողակ մարդիկ որ մեծագույն հաջողությունների են հասել դրսում բայց կա նաեւ ես կարծում նաեւ մեծ մասը որ կամ միջին կամ միջինի ցածր վիճակում է գուցե այդպեսի երևույթ չլիներ խնդրեմ ըն որ դրսում հանդիպում ենք եւ խոսում են ողոքում են հասկանալի է եւ ես ըստեղ շատ մարդկանց միջև ուրեմն դուրս գնալը հանդիպել ենք շատ բավական հայ քաղաքացիների հայաստանի քաղաքացիների ու իմ գնահատմամբ նրանք ըստեղ ապրում են չեմ կարող ասել որ շատ լավ վիճակում բայց ունեն գործ ունեն որոշակի իրենց կարիքները հոգալու եղանակ ինչ որ սոցիալականացված են ունեն ընկերներ ունեն միջավայր բայց երբ որ խոսում ես զգում ես որ այդ մարդը անընդհատ ասում է եթե անգամ ոչ ուղիղ պարզապես հասկացնում է որ ես պետք է գնամ այդ խոսակցության մեջ կա այդ հոգեբանական պահը ու ես ինքս փորձում եմ հասկանալ ինչն է դրա պատճառը պատճառներ բազմաթիվ կարելի է բերել քաղաքական տնտեսական ընտանեկան բազմաթիվ բայց գուցե եւ կա այն խնդիրը որ մենք ինչ որ դյուրը հավատ ենք, հա։ Հարգելի հերթադիտողներ, հարգելի աուդիտորիա, մի որոշ ընդմիջումից հետո մենք կշարունակենք մեր քննարկումը։ Հարգելի հերթադիտողներ, եթերում Երմանկետ հաղորդաշարն է, մենք քննարկում ենք մեր էմիգրացիայի հոգեբանական պատճառները եւ այսպես շարունակում ենք մեր քննարկումը։ Գաղթական ազգի անվանումը, որ մեզ տրվելա, ցավոք սրտի տրվելա ոչ թե մեր կողմից, ինքներս մեզ, այլ տրվելա մեր ճշնամիների կողմից, Ադրբեջանի կամ Թուրքիայի կողմից։ Նրանց պատմաբաններն են փորձել անդադ դա ներմուծել, որ հայերը գաղթական են։ Այսինչ դարում եղել են, ասենք թե Էրզրումում, դրանից հետո հայտնվել են Կիլիկիայում, հետո եկել են Երևանի կողմերը եւ այլն։ Այսինքն ամբողջ խնդիրն այն է, որ նման հերոստա շոուները, ասեմ թե հաղորդումները, իրենց դրական կողմից բացի ունեն կարող են ունենալ, այսպես ասեմ, բացասական հետևանքներ ինչ ասպարեզ։ Մենք էստեղ հորինելով տերմիններ, մեջ վերելով տերմիններ, դա կարող ենք մտցնել հասարակական շրջանառության մեջ, ինչը դրական հետևանք չի տա։ Ես կուզենայի, որ մեր լսարանը եւ բոլորս հասկանանք, որ ինքներս մեզ ինչ որ պիտակամորում անվանումներ տալով հարց չենք լուծում։ Միգրացիան ինքնանպատակ երևույթ չի։ Մեր գործընկերները էստեղ նշեցին աշխատանքային միգրացիա։ Եվ միգրացիան հիմնականում այդպեսին է լինում։ Այն որ ասում ենք թե գնում են դրսում չարքաշեն ապրում, ուրիշի կոստյում են հագնում, ինչպես դուք ասեցիք, այստեղ խնդիրը մի փոքր այլ է։ Հիմնականում դուրս գնացողները բավական նորմալ պայմաններում են ապրում, նորմալ աշխատանքներ են գտնում եւ ապրում են։ Այսինքն եթե վատ էլ լիներ, այդքան չէին գնա, կամ գնալուց հետո արագ հետ կգային։ Սա էլ հասկանանք։ Այսինքն մեր խնդիրը պետք է լինի Հայաստանում բարելավումներ մտցնելը, տնտեսական աջակցողը եւ այլն, ինչեւ արդեն սկսել է կատարվել վերջին մի քանի տարիների ընթացքում եւ կարծում եմ որ եւս մի քանի տարի մեր միգրացիոն տեմպերը կկրճատվեն, ընդհակառակը կսկսի հակառակ պրոցեսը, երբ որ կսկսեն հայրենադարձվել։ Մի մոռացեք, որ այսօր անցյալ դարի սկիզբը չի, կամ չգիտեմ 200 տարի առաջ չի։ Մարդիկ ինֆորմացիա ունեին, կապեր ունեին, մարդիկ գիտեին ուր են գնում, որտեղ աշխատանք կա։ Այդ ժամանակ հիմնական մասը մեր ժողովրդի գնացել էր Ռուսաստան։ Ռուսաստանում աշխատանք կար, աշխատող չկար։ Դա գաղթականություն չի, դա խնդրի լուծում էր։ Ես ներկա եղա տնտեսագիտության ֆակուլտետի մի դիսերտացիայի պաշտպանության միգրացիայի վերաբերյալ, որտեղ նշվում էր, թե միգրացիան Հայաստանին ինչքան օգուտ է տվել։ Դուք այսպես պարզագույն ձևով չի կարելի նայել ու բնութագրել, որ հա մենք գաղթող ազգ ենք, վերկացանք ու գնացինք։ Գնացինք, որովհետև պատերազմեր այդպես տեղի ունեցավ 17 թվականի հեղափոխությունից հետո, երբ որ միլիոնավոր ռուսներ գնացին։ Մեզ համար իրական վիճակը հայրենիքում իրական վիճակ ստեղծել մարդու կյանքի, գործնեության, օրենքի ու ազատության պահպանման, սա է մեր խնդիրը։
ուրիշ կերպ հայը չի գնա իր երկրից, ես ձեզ հավատացնում եմ, շատերի հետ եմ զրուցել, ասում է, բայց ոնց թողնեմ հոր նմորս գերեզմանը ու գնամ, հասկանում եք, սա հայ մարդու հոգեբանություն է։ Ժամանակին 90-ական թվականներին այնպես կատակ էր շրջվում Հայաստանում, որ Հայաստանը դա միայն օֆիսն է, իսկ հայերը գնում գալիս են։ Ես այդ մտածելակերպը պետք է վերածել և օֆիսը վերածել տանը և ընտանիքին, և դրա համար պետք է աշխատել, որ ժողովուրդը աշխատի ոչ թե հավաքարար դրսում, ոչ թե քար կամ կոշիկ կարող դրսում, այլ թող ներսում անի, թող օրենքների համար ստեղ պայքարի, և այդ ասացի համար իսկ ինչու են մարդիկ գնում և չեն վերադառնում, եթե իրանց չի հաջողվում, գոյություն ունի այդ անարակ որդու կոմպլեքսը, երբ որ վախենում է վերադառնալ, որ մարդիկ իրան քթով ցույց կտան, կասեն այ դու գնացիր, այսինքն ստեղ գոյություն ունի հոգեբանական պրոբլեմներ, մարդկանց գնալու և չվերադառնալու պրոբլեմը։ Մենք ուղղակի որպես ստեի ապրողները այդ ծնողի նման պետք է ձեռքերը բացել ու ասել վերադարձի մենք ես ոչ մեկի դժվար է ընդունել, որ նա ֆիասկո է ապրել, որ ինչ-որ մի կարևոր որոշում է ընդունել և անհաջող էր, շատ դժվար է։ Ուղղակի նպատակ է որ օֆիսից դառնանք ընտանիք տուն։ Իսկապես շատ կան մեր քաղաքացիները, որոնք վատ վիճակում են, այդ առումով ձեր հետ համաձայն չեմ, որ բոլորն էլ այնտեղ իրենց գտել են, բայց այստեղ եկեք չմոռանանք մի հանգամանք, որ դրանցից շատ շատերը երևի որ իմանային ինչ վիճակում պիտի հայտնվեն, չմեկնեին։ Պետությունը կարող է գոնե այդ մարդկանց բավարար տեղեկատվություն տալ, թե ինչ է իրեն սպասվում, և մարդը արդեն ինքը թող իր որոշումը ընդունի, եթե ինքը համաձայն է, որ այդ պայմաններով գնա և ապրի և աշխատի այնտեղ, արդեն իր որոշումը ինքը կարող է ընդունել։ Եվ եթե կարելի մի փոքր ուրեմն անդրադարձել կապված դրա հետ, թե որ միգրացիան միայն բանից չի, այստեղ շատ կարևոր է, որ պիտի հաշվի առնենք հենց նույն աշխատանքային միգրանտների կողմից ուղարկվող դրամական փոխանցումները, որոնք արդեն գնահատվում են անցյալ տարվա տվյալներով մեր ՀՆԱ-ի 18%-ը, որը ահռելի մեծ գումար է մեր տնտեսության համար, և նաև այս մասին պետք է խոսել որպես դրական ազդեցություն։ Ես կարող եմ ասել, որ մեկ միգրանտը իր դրամական փոխանցումներով կանխում է 10 հոգու արտագաղթը, նաև այդ տեսանկյունից պետք է, այսինքն այն միգրանտով աշխատանք է գտել, իր ընտանիքը պահելով, և հոգեբանական մի անդրադարձ, որը շատ կարևոր է, ովքեր մեկնեցին, քանի որ միգրացիոն գործակալությունում աշխատելով առավել հաճախ շփվում եմ այս կատեգորիայի անձանց հետ, դրանք չափազանցված պատկերացումներն էին, և դրա պատճառով մարդիկ պարզապես վառում են իրենց վերադարձի կամուրջները, այսինքն այստեղ վաճառում են իրենց բնակարանը, մարդիկ դուրս են գալիս աշխատանքից, երեխաները կտրվում են դպրոցից, և սա դառնում է արդեն լուրջ պատճառ վերադարձի գործընթաց խանգարելու համար։ Ամեն դեպքում, երբ որ մարդիկ վերադառնում են, իրենց հետ բերում են հոգեբանական փոփոխություն, ինչ ես անձամբ տեսել եմ որոշ եվրոպական երկրների միգրանտները չփվելով գործի բերումով, նրանց մոտ ի հայտ է գալիս առանձնահատուկ նվիրվածություն օրենքին և այլ նման արժեքներին, որոնք լավ չէ լինի, որ այստեղ բերեին, ճշտապահություն, օրենքի հարգանք, և լավ երևույթն այն է, որ երբեմն տեսնում ես, որ այդ մարդիկ, երբ որ հետ են գալիս, փորձում են այստեղ կիրառել այդ ամեն ինչ, այսինքն փորձում են դա առաջտանել, շնորհակալություն։ Արտասահմանյան երկրներում ստեղծվել է երիտասարդների կրթության համար լայն շրջանակներ, լավ մասնագետ դառնալու համար, և մեզանից յուրաքանչյուրը, ով գնում է Եվրոպա, լավ կրթություն է ստանում, թերևս չի ցանկանա վերադառնալ հայրենիք, քանի որ այնտեղ աշխատանք գտնելու ավելի մեծ դաշտ կա, և կուզենայի, որ պետությունը կրթական համակարգին ևս մեծ ուշադրություն դարձներ, և կրթական համակարգը բարելավելով իր մասնագետների համար բարձր աշխատանքային ոլորտ ստեղծեր։ Այ խոսում եք, որ շատ կա աշխատանքային միգրացիա, բայց եկեք չմոռանանք, որ շատ մեծ է նաև ապօրինի աշխատանքային միգրացիան, այսինքն այդ մարդիկ բավական մեծ ռիսկերի են դիմում, պատկերացրեք, ինչպիսի հոգեբանական պիտի կոտրվի հայ մարդը, որ ներկայանա որպես այլազգի, ինչ-որ ճնշվող այլակրոն կամ քաղաքական խմբի ներկայացիչ, համասեռամոլ, ինչը պիտի ստիպի մարդուն, ինչքան պիտի ոսկորին հասնի դանակը, որ տղամարդը, մարդը ընդհանրապես գնա այդպեսի ինքնանվաստացման։ Գիտեք ինչ, հիմա աշխարհը այն զարգացումն է ապրում, որ մենք պիտի փոքրիչ փորձենք հավասարվել, ամբողջ խնդիրը օրենքի մեջ է, սոցիալական արդարության մեջ է, մարդը սոցիալապես պիտի ճնշված չլինի, եթե դու աշխատանք չունես, դու պիտի արհամարված չլինես, այսինքն
պետական քաղաքականության մեջ կարմիր գծով պիտի անցնես խնդիրը, սոցիալական արդարության խնդիրը, մարդիկ տեսան չէ ինչ է կատարվում, ալան թալանը, օրենքի խախտումը, հարուստների այս շարքը, փոքր շարքը, որը սկսեց տիրել ամբողջ երկրին, ոնց կարելի է, մարդիկ ճնշվում են դրանից, սա հոգեբանական երևույթ է. Շատ մի մեղադրեք այդ մարդկանց, որ գնում են դրսում, հասարակ աշխատանք են կատարում, նսեմանում են. Նա չի ուզում ստեղ իր հարազատի, իր բարեկամի ընկերոջ, իր ազգակցի մոտ նսեմացած Երևան։ Խնդիրը սա է։ Շատերը գնում են հետևյալ պատկերացմամբ, որ այո, դժվար է լինելու իրենց համար, և այն բոլոր պրոբլեմները, որոնք նշեցիք, իրենց հանդիպելու են։ Բայց այն հույսով են գնում, որ իրենց երեխաների համար թերևս ավելի լավ պայմաններ կլինեն, այսինքն իրենք գնում են այդ սևագործ, զոհաբերում են իրենց կյանքը, ըստեյության այդտեղ նաև կա այդ զոհաբերության էլեմենտը, պարզապես այստեղ, ինչպես ասված, աշխարհը փոխվել է, այսօր երեխաների սերնդի լավ կյանքի համար, լավ պայմանների համար պետք է ուսում, կրթություն, պետք են լավ ստարտային պայմաններ, անցել են ժամանակները, երբ պարզապես ընկնելով այդ միջավայր, մյուս սերնդի համար դու կարող ես ապահովել այդ լավ կյանքը, և այսօր կարծես այդ իրողությունը, նույնպես այդ ցավալի իրողությունը ինչ-որտեղ բախվում են միգրանտները, այսինքն տեսնում են, որ իսկապես հաջորդ սերնդին էլ այսօրվա պայմաններում, մոդեռն պայմաններում, առանց կրթության, իսկ նրանք այն կրթությունը, որը անհրաժեշտ է լավ կյանքի համար, այնտեղ ցավոք չեն կարող իրենց ունենալ։ Էմիգրացիայի վերարտադրություն է ստացվում, մարդիկ 5-րդ սերունդ էմիգրանտ, բայց մեկ է նա էմիգրանտ։ Այսինքն միգրանտի երեխան այսօր իրոք վերարտադրության այդ սխեման աշխատում է, միգրանտի երեխան մնում է միգրանտ, ինչպես իրենք են ասում, իրենցից ոմանք են ասում, երկրորդ սորտի, երկրորդ, երրորդ կարգի մարդիկ, պատմականորեն թե արդեն ավելի նոր պատմության առումով, հա, հիշենք Ճապոնիան, հա, պատերազմից հետո, ես մտքիցս միշտ դուրս չի գալիս կայսեր խոսքը, որը դիմեց ժողովրդին կապիտուլյացիան ստորագրելուց առաջ, որը ասում է ժողովուրդ, մենք պիտի 50 տարի ուտենք բրինձ, խմենք բրինձի ջուր, ճապոնացիք 50 տարի բրինձ չկերան, բրինձի ջուր չխմեցին, այսօր աշխարհի երկրորդ տնտեսությունն են, հիմա իրենք էլ բավականին միգրացիայի առումով այդպես հատկանշական երկիր են, այստեղ նաև այդ մյուս ասպեկտը կա, պատվաբերության կամ չգիտեմ լավ կյանքի ձգտում, իսկ արդյոք հայը պատրաստ է բրինձ ուտի, բրինձի ջուր խմի, երկիր կառուցի։ Ինձ թվում է գլխավոր հոգեբանական խնդիր այն է, որ պետք է մեկ օր չվախենալ ճշմարտությանը նայել և ասել, լավ, ով է, որ իմ երազանքս է երեխայիս լավ երկիր փոխանցեմ, կամ ով այդ լավ երկիրը կառուցելու, որ փոխանցեմ, եթե մենք ենք անելու, եկեք նստենք այսօրվա դրությամբ ամեն մեկը սանենք, սոցիալական արդարության պահանջատեր լինելն էլ մենք պետք է լինենք, պետք չի ուրախանալ նայես, որ ֆրանսիացին արդեն ապահովել է իրեն ամերիկացին, դե գնանք ընդեղ իրանց ապահովածի, իրանց արածի վրա մենք էլ ուրախանանք, ընդեղ ապրենք, ոչ եթե մենք իրականում սիրում ենք մեր երկիրը և ազգային անվտանգությունը ցեն բառը չօգտագործելու համար չունենք այդ բաները մեր մոտ, ուրեմն եկեք մնանք այստեղ ու այստեղ ամենուր մեր աշխատանքով պայքարենք, ապահովենք և սոցիալական արդարությունը և մեր երեխաների համար ապագան, դա է այդ ճապոնացու ասածը շատ կարևոր էր, մենք էլ էինք ժամանակին գոռում, որ հաց ու պանիր կուտենք, ջերմուկն է մեզ կփրկի, հաց ու պանիրից էլ վախեցանք միայն հաց ու պանիր ուտելու, ջերմուկով էլ միջից զբաղվեցինք այնքան, որ միայն ջերմուկը մեզ փրկի, և սկսեցինք զբաղվել այլ բաներով։ Երբ որ գալիս է մենք Հայաստան և հայրենիք, արդյոք մենք գտնում ենք այն, ինչի համար եկել ենք, և արդյոք դա չի մարդկանց հետ պահում Հայաստան վերադառնալուց։ Ընդհանրապես ես հայրենադարձների խնդիրները այդքան էլ չեմ տարբերում հայրենիքի ամբողջ բնակչության պրոբլեմներից, ընդհանրապես նույնն են այդ պրոբլեմները, ենթադրենք մեր պետական տարբեր ոլորտներում, եթե նայենք, ասենք երբ որ մեր երկիրը անկախացավ, ունեինք սփյուռքահայր նախարարներ, հետո դրանց քանակը պակսեց, հիմա ընդհանրապես սփյուռքահայր մենք չունենք մեր գործադիր ոլորտում կամ թեկուզ օրենսդիր ոլորտում, հատկապես կան նախարարություններ, որտեղ շատ առնչություններ ունեն սփյուռքի հետ, օրինակ հենց սփյուռքի նախարարություն, անուն հենց սփյուռքի հետ կապված, բայց աշխատողների մեջ ես չգիտեմ արդյոք սփյուռքահայր կան թե չէ, կամ կրթության նախարարությունում, կամ ոստիկանության տարբեր բաժիններում, որտեղ գործ ունեն արտասահմանցիների հետ, սփյուռքահայերի հետ, ես օրինակ առաջարկեի մեր պետական այրերը
Երբեմն այցելեն ենթադրենք պասպորտ սեղան, այցելեն այդ մռու կոչված այդ գայի հիմնարկ, այցելեն էլեկտրոցանց, այցելեն հարկային տեսչություն, ես կուզեի մեր հոգեբան սիրելի դասախոսին հարցնեի, այդ իմ թվարկած հիմնարկներում դուք ոչ մի տեղ նստարան չեք տեսնի սպասողի համար, ես կարծում եմ դա հատուկ մի դրվածք է, ինչպես կարելի է, սպասողի համար նստարան չկա։ Ես էլ ասենք իմիգրանտ, որ ասում եք, մյուս կողմից իմիգրանտ եմ Հայաստանում, մեկ ես բոլոր խնդիրը մի քիչ դժվար է սենց վերլուծել, բացատրել, այսինքն ես խենթ վիճակում եկած եմ և շշմած վիճակում ապրում եմ Հայաստանում, այսինքն շշմած և ոգևորված, այսինքն երբեք իմ արածս չեմ զղջում, այսինքն ես եթե նորից լիներ, նորից նույն բանը կանեի, այսինքն կվերադառնայի Հայաստան, կվերադառնայի մի քիչ դժվար է, դու ես ծնվել եմ օտար երկրում, ընդեղում միշտ եղած եմ իմիգրանտ, թեպետ պաշտոնական թղթերով իմիգրանտ չենք, բայց մենք մեզ զգացել ենք իմիգրանտ Սփյուռքում, և այսօր Հայաստանում ենք որոշ չափով զգում իմիգրանտ, այսինքն տարբերություն կա իմ և մյուս Հայաստանցու մեջը, երբ որ ունի հայկական պասպորտ, մարդկային իրավունքը, երբ որ մի երկրում խախտվում, այսինքն աշխատանք չունենալը մարդկային իրավունքները ոտնակող անելն է, այսինքն ամեն մեկ անձ իրավունք ունի աշխատանք ունենալ որպես մարդկային իրավունք, իմ համար Հայաստանում ապրելը ամենալավագույն որոշումներից մեկն է եղել, որ եկած եմ Հայաստան։ Հայերը քաղաքական ազգ են, դա ես չեմ ընդունում, որովհետև բոլոր ազգերի մեջ էլ կան, ենթադրենք Իրանում, երբ որ հեղափոխություն եղավ, միլիոնավոր իրանցիներ Եվրոպա և Ամերիկա տեղափոխվեցին, պարզապես մենք շատ փոքր ազգ ենք, մեր ավելի աչքի է սառնում, իսկ ազատ երկրից դուրս գնալ աշխատանքի և այլ բնույթի աշխատանքներով վերադառնալը, դա սովորական է բոլորի համար։ Ես ասենք եկել եմ սովետական միության ժամանակ, որ այս ժամանակ շատ զարմանել էր, որ մարդը արտասահմանում ապրում է, ամեն ինչ ունի ըստ պահանջի և հանկարծ հանուն հայրենիքի գալիս է, հիմա այդ մարդիկ տեսնում են բոլոր դեպքերում հայրենադարձը ավելի լավ է ապրում, թեկուզ իրանք հաշվում էին, որ ընդեղի ամենավատ ապրողն է եկել, դա արդեն մարդկանց մոտ հայաստանցիներին ինչ որ արտասահման գնալու ձգտում նաև առաջացրեց, որ ավելի լավ կապրեն ընդեղ, Հայաստանում որպեսի հայեր մնան, նախ պետք է աշխատանք լինի, երկրորդը բոլոր սոցիալական արդարություն, սոցիալական արդարությունը Հայաստանում բացակայում է, իսկ այն, որ տարբերություն կա, մենք, ես 30 տարի Հայաստանում եմ, դեռ ես աղբար եմ, դեռ ես տարբերվում եմ, մենք այդ չենք ինտեգրացվում Հայաստանի ժողովրդը իրանց կողմից, մենք ձգտում ենք։ Սա պրոպագանդա չէ, մենք կոչ ենք անում չհեռանալ, մնալ, այդպեսի խնդիր մենք չունենք, պարզապես կոչ ենք անում, եթե այդպեսի որոշում եք ուզում ընդունել, մի քիչ մտածել նախորդ, ընդհանրապես մտածելը շատ օգտակար զբաղմունք է, և թե մենք հաճախ մտածենք, ապա շատ սխալ քայլերի չենք դիմի։ Հարգելի ստատիտողներ, սա պարզապես մի եւս առիթ էր մտածելու եւ վերլուծելու համար, շնորհակալություն, որ դիմացաք մեզ, շնորհակալություն, միշտ հանդիպում։